ունենք եւ դրա ծախսային ուղղությունները մեզ համար իհարկե կարեւոր նշանակություն ունեն։ Եվ այս առումով ես տեղեկացված եմ, որ կա նաեւ որոշակի պարզաբանումներ, բայց այդ պարզաբանումները պետք է լսել դեռ գնահատել, եւ այդ առումով կարծում եմ շատ կարեւոր է հանրաժողովի նիստը, եւ ես խոսել եմ նաեւ պարոն Զեննելյանի հետ, մեծ պատրաստակամություն կա նիստի հետ կապված։ Համեցեք։ Պարոն Պապայան, հույս ունեմ, որ հուսամ, որ նիստի օրը չենք ունենա նախորդի նման իրավիճակ, երբ կառավարության ներկայացուցիչների 100 պատշաճի ներկայացվելիությունը չի ապահովի, այսինքն ունենք պայմանավորվածություն, որ գործողման մեջ, չգիտեմ, նման իրավիճակներ չլինի։ Շնորհակալություն Տիկին Մանավազյան, շատ կարևոր հարց եք բարձրացնում։ Այս պարագան, այս պայդրությամբ նման բան չկա, եթե ծակի ինչպես նախորդ անգամ էր ծակել, որովհետև պայմանավորվածությունից հետո էր տեղի ունեցել որոշակի ճշգրտում նախարարի գործուղման հետ կապված, կփորձենք փոխել ժամկետները, այսինքն ճկունություն մենք ունենք բավարար, բայց այս պայդրությամբ ես նաև զրուցել եմ հաշվեկնիչ պալատի հետ, այս ամենաբարձր մակարդակով ներկայացվածություն պետք է որ ունենանք, բայց կրկնում եմ, նման խնդիր առաջանալու դեպքում, երբ որ անհնարինություն կլինի եւ դա օբյեկտիվ պատճառներով կլինի, կարծում եմ հանրաժողովը ճկունություն ունի բավարար, մենք կհետաձգենք կամ օրի փոփոխություն կանենք նոր հանրաժողովի նիստով այդ ժամանակ, որովհետև մենք հիմա հաստատում ենք այս օրը եւ այս ժամը, որպեսզի մենք բավարար ներկայացվածություն ունենանք։ Ես կարծում եմ, նաեւ հաշվի առնելով հարցի հանրային հետաքրքրությունը, հենց կառավարության, կարծում կառավարությունը շահագրգռված է, որպեսզի գալ բարձր մակարդակով այստեղ եւ անհրաժեշտ բացատրություններ իհարկե ներկայացնի։ Թեևս այսքան է, այլ հարցեր եթե կան, համեցեք։ Ճիշտ ասած, ես այս թեմայով մի որոշ ժամանակ առաջ գրություն եմ ուղարկել Աշվեքինիչ պալատ, բայց հավուր պատշաճի չեմ, այսինքն ընդհանրապես չեմ պատասխանել մինչ այս պահը։ Ես հուսով եմ, որ Աշվեքինիչ պալատի նախագահը ներկա կլինի այս քննարկմանը եւ այս հարցին էլ ինքը կպատասխանի, այսքան։ Շնորհակալություն, պետք է փորձենք ճշտել միգուցե ժամկետների մեջ, որովհետև եթե անկեղծորեն, պարոն Գրիգորյան, հաշվեկնիչ պալատը շատ օպերատիվ է արձագանքել մեր բոլոր եւ գրավոր եւ բանավոր հարցադրումներին, հուսով եմ տեխնիկական ինչ-որ խնդիր կա, բայց այնուամենայնիվ շատ լավ է, որ խնդրի մասին բարձրաձայնեցինք, կարծում եմ նաեւ մեզ հետևում են հաշվեկնիչ պալատում եւ օպերատիվ կարձագանք են ձեր գրությանը, այնուամենայնիվ մենք հնարավորություն ունենք ուղիղ եթերում ուղիղ հարցերը տալ եւ ուղիղ ստանալ պատասխաններ, կարծում եմ դա շատ լավ հնարավորություն, բայց այնուամենայնիվ այո, մենք պետք է ամեն ինչ անենք, որպեսզի նաև դա ինստիտուտի հարցը, ազգային ժողովի ինստիտուտի հարցն է, եւ ինձ համար այո, պարզապես կարծում եմ տեխնիկական խնդիր է, հակառակ պարագայում այո, չպատասխանելը պատգամավորին բնականաբար շատ անընդունելի է։ Այլ հարցեր, եթե չունենք, ապա ես առաջարկում եմ քվեարկության դնենք որոշումը, ովքեր են կողմ, հարգելի պատգամավորներ, մենք ունենք 4 կողմ, պարոն Հակոբյանը գալիս է, որտեւ ինձ զանգահարել է, շատ լավ, շուտով նաև մեզ կմիանա պարոն Հակոբյանը, ով գալիս է, այս պահին 4 կողմ արձանագրենք, եւ անցնենք երկրորդ հարցին, բյուջետային գրասենյակի հաշվետվությունը 22 թվականի առաջին եռամսյակում կատարած աշխատանքների վերաբերյալ, զեկուցով բյուջետային գրասենյակի համակարգող փորձագետ Գագիկ Բարսեղյան, պարոն Բարսեղյան, համեցեք։ Հարգելի հանձնաժողովի նախագահ, հանձնաժողովի անկելի անդամներ եւ ներկաներ, ձեր ուշադրությանը ներկայացնում բյուջետային գրասենյակի առաջին 2022 թվականի առաջին եռամսյակի կատարած աշխատանքները։ Հաշվետվությունս կներկայացնեմ երկու հիմնական ուղություններով։ Առաջինը դա հարցումների հիման վրա պատրաստված տեղեկանքներն են, ասեմ, որ 2022 թվականի առաջին եռամսյակի ընթացքում բյուջետային գրասենյակը ստացել է 37 հարցում, որից 15-ը պատգամավորական, 5-ը խմբակցություններից, 17-ը մշտական հանձնաժողովներից, ստացված հարցումների հիման վրա պատրաստվել են շուրջ 117 տեսակի տեղեկանքներ,
որոնք տրամադրվել են ազգային ժողովի նախագահային, նախագահի տեղականներին, խմբակցություններին, հանձն ժողովի նախագահներին եւ պատգամավորներին։ Տեղեկանքների գերակշիռ մեծամասնությունը ինֆոգրաֆիկ պատկերներով համեմատական վերլուծություններով տեղեկանքներ են, ասել որ տեղեկանքների քանակով համապատասխանում է 2021 թվականի ցուցանիշներին եւ շուրջ առանձին դեպքերում 30-40% գերազանցում է 2018-20 թվականների ցուցանիշներին։ Ասեմ, որ տեղեկանքների հիմնական մասը ամսական կտրվածքով տեղեկանքներն են, որոնք վերաբերվում են պետական բյուջեի հարկային եկամուտներին եւ պետական տուրքերին, ծախսերին, պետական բյուջեի, պետական պարտքին եւ սոցիալ-տնտեսական հիմնական ցուցանիշներին։ Հաշվի առնելով առանձին հետաքրքրություններ ներկայացնող թեմաներ, գրասենյակը պրոակտիվ գործել է, պրոակտիվ եւ երկու նոր պրոդուկտներ է պատրաստել եւ տրամադրում պատգամավորներին, կամ շահառուներին, դրանցից մեկը դա բանկերի, ՀՀ բանկերի միջոցով ֆիզիկական անձանց անունով արտերկրի ստացված եւ ՀՀ-ից ֆիզիկական անձանց կողմից արտերկրի իրականացված փոխանցումների վերաբերյալ վերլուծական տեղեկանքներն էին, դա այս տեղեկանքները, որը տրամադրում է 3 տարվա կտրվածքով ինֆոգրաֆիկ պատկերներով եւ ծախսերի վերաբերյալ ամփոփ տեղեկանքն է, որտեղ մենք ցույց ենք տալիս ծախսերի կառուցվածքը, կատարողականը ճշտված է եւ կապված ծախսերի վերաբերյալ ցուցանիշներ։ Երկրորդ ուղղությունը դա, այսպես ասած, պայմանականորեն այլ աշխատանքներն են գրասենյակի կողմից։ Այլ աշխատանքների մեջ հետեւյալն է, այն որ մենք, քանի որ գրասենյակը ներառված է ֆինանսների, պետական ֆինանսների կառավարման համակարգի 19-23 թվականների բարեփոխումների ռազմավարության իրագործման եւ մոնիտորինգին գործընթացում, այստեղ գրասենյակի համապատասխան աշխատանքներն իրականացում, ինչպես իրան վերաբերելի հատվածում պարտավորությունների կատարման, այնպես էլ մոնիտորինգի հետ կապված։ Երկու ուղղություն, մյուս հարցերը, դա բյուջետային գրասենյակի այլ երկրների հետ համագործակցության շրջանակներում կազմված աշխատանքներն են։ Պետք է ասեմ, որ բյուջետային գրասենյակը միջազգային հանրապետական ինստիտուտի աջակցությամբ, ինչպես նաև ֆինանսավարկային բյուջետային հարցերի հանձնաժողովի աջակցությամբ նախնական համագործակցության, այսպես ասած, քայլերը իրականացել ԱՄՆ կոնգրեսի բյուջետային գրասենյակի, ինչպես նաև բյուջետային հանձնաժողովի հետ, ասեմ, որ սույն թվականի մարտի 15-ին եւ մարտի 30-ին ազգային ժողովի եւ ԱՄՆ կոնգրեսի բյուջետային գրասենյակի, ինչպես նաեւ բյուջետային հանձնաժողովների միջև տեղի ունեցել հեռավար քննարկումներ, որի մասնակցել են ինչպես բյուջետային գրասենյակի ներկայացուցիչները, այնպես նաեւ ֆինանսավորական հանձնաժողովի պատգամավորներ եւ փորձագետներ, քննարկվել է լայն շրջանակ, որը վերաբերվում է հանրային ֆինանսներին, նախնական համաձայնությունը ձեռք բերվել է սեպտեմբերին ամերիկյան կողմի այցելության դեպքում շարունակել է համագործակցության շրջանակը։ Եվ մյուս ուղղությունը դա OECD երկրների բյուջետային գրասենյակների նետվորքի հետ կապված էր, մենք փորձեցինք կապ հաստատել համապատասխան պատասխանատուների հետ, առանձին հեռավար քննարկում եմ ունեցել իրենց հետ, որի շրջանակներում քննարկվել են համագործակցության հնարավորությունները, ինչպես նաև ներկայացվել է բյուջետային գրասենյակը Հայաստանի Հանրապետության, նախնական համաձայնությունը ձեռք բերվել Իռլանդիայի բյուջետային գրասենյակի հետ հեռավար քննարկում կազմակերպելու։ Այսքանը, այս պահին, եթե հարցեր կա, խնդրեմ պատասխան։ Շնորհակալություն, հարցեր։ Հարցեր չկան, ես մի երկու արձանագրում անեմ։ Առաջինը, ես կոչ կանեի բոլոր պատգամավորներին առհասարակ ավելի այսպես ակտիվացնենք, հա, եւ նաեւ առաջիկայում մենք ենթադրում ենք, որ հնարավորություն կունենանք ուժեղացնել որոշակի բյուջետային գրասենյակը, այդ թվում նաեւ մենք այնտեղ ունենք եւ թափուր հաստիկներ, եւ բայց դա պետք է բնականաբար հիմնավորված լինի, այսինքն մենք ծավալը աշխատանքի պետք է տեսնենք, որ գրասենյակում էականորեն ավելացել է, եւ դրանից ելնելով արդեն որոշակի միգուցե նաեւ մասնագիտացումներով փորձագետներ ունենալու հնարավորություն ունենք, որի սկզբանե նախատեսված է, կարծեմ, առանձին հանձնաժողով, մի քանի հանձնաժողովներով պետք է առանձին փորձագետներ, բայց սա ընդհանրապես մոտեցման հարց է։ Ես ուզում եմ նաև նշել, որ
մյուս կողմից իհարկե նորից բարձր գնահատելով գրասենյակի աշխատանքը, կարծում եմ նաև շատ կարևոր է այդ պրոակտիվությունը, այսինքն երբ որ մենք որևէ բան չենք պահանջում, բայց անաժողովը այսպես գրասենյակը ինքը պրպտում է կամ միջազգային փորձը ուսումնասիրում է եւ այս կամ այն հարթվածությունը եւս մեզ տալիս է, սա նույնպես կարևոր է եւ նաեւ ես կարևոր եմ մեր վերջին այցելությունը Ավստրիայի, Ավստրիա, որտեղ մենք նաեւ լավ հանդիպումներ ունեցանք Ավստրիայի բյուջետային գրասենյակում գործնական առումով լավ եւ կարծում եմ այնտեղ էլ հետաքրքիր մտքեր եւ գաղափարներ կային պարոն Բասեղյան, որ մենք կարող ենք բերել կիրառել, այսինքն այստեղ էլ պրոակտիվությունը վերցնել մեր ձեռքում, քննարկենք ինչ է մեզ անհրաժեշտ դրա համար, սկսած մարդկային կապիտալիզմ մինչև տեխնիկական զարգացվածություն եւ այլն, այդ հարցերը քննարկենք, որպեսզի դրանք հերթականությամբ լուծենք, այսինքն այնպես չի, որ ինչ տեսանք դա միանգամից առանց որևէ պատրաստվածության բերենք եւ կիրառենք, բայց քննարկենք ինչ է, ինչ ենք ուզում ստանանք, ինչ է մեզ պետք, որն է լավ փորձը, դրանց կիրառելու համար ինչ անհրաժեշտ տեխնիկական եւ այլ տեսակի պատրաստվածությունը մեզ պետք եւ դրան համարժեք արդեն գործենք, որովհետեւ ես պատրաստ եմ ընդլայնելու մեր հնարավորությունները, բայց դրա համար մենք պետք է ունենանք կոնկրետ հնարավորություններ, այսինքն եւ տեխնիկական առումով եւ մասնագիտական առումով բնականաբար որևէ խնդիր չկա եւ պատրաստ ենք բոլոր այսպես ասած հնարավորությունները տրամադրել գրասենյակին, անհրաժեշտ իհարկե հիմնավորումների առկայության պարագայում, ես քնտրեի նաև բնականաբար հիմա մենք բյուջետային գործընթացի մեջ ենք, դուք շատ ծանրաբեռնված եք, այս գործընթացի ավարտից հետո եւս մեկ անգամ այսպես ասած գույքագրենք մեր ունեցած եւ չունեցած ամբողջ խնդիրների եւ հարցերի շրջանակը եւ որոշակի եզրակացություններ գանք, որպեսզի այլ ավելի լավ պատրաստվենք արդեն հաջորդ կիսան տարվան արդեն աշնանային նստաշրջանին։ Դերևս այսքանը։ Պարոն Պապյան, աջակցության պատրաստակամության համար, այո, Ավստրիայի այցելությունը բավականին արդյունավետ էր, մենք առնվազն մի քանի ուղություններով բյուջետային գրասենյակը փորձի ընթորինակելու լավ, այսպես ասած, փորձ տեսավ այնտեղ, հատկապես դա բյուջետային ծրագրերի կատարողականի գնահատումներ, դա ֆիսկալ կանոնների նկատմամբ պահպանման մոնիտորինգներ, այդտեղ ինչպես նաև կատարողականի անալիզներն էլ, գենդերազգային անալիզներն էլ, կային առանձին ոլորտներ, որոնք խորացման անհրաժեշտություն ունի, մենք համապատասխան գործընկերների հետ հեռավար տես կապի մեջ ենք, իրենց հետ համապատասխան վելուցական փաստաթղթերը խնդրել ենք, հիմա կվելուցենք եւ ինչքանով որ մենք համապատասխան կլինի կիրառման, ապա մենք կիրառենք, որովհետեւ բավականին հաջողված փորձ կար Ավստրիայում։ Շնորհակալություն, ես համաձայն եմ եւ կարծում եմ, որ այդպես նոր հեծանիվներ հորինելու կարիք շատ դեպքերում մենք չունենք, կան լավ փորձեր, վստահաբար, չգիտեմ, ամերիկյան փորձը կամ ավստրիական փորձը լավն են, այդ փորձերը ուղղակի պետք է բերել այստեղ, տեղակայել, ադապտացնել, մեզ հարմարեցնել մեր կանոններին մեծ հաշվով, որոնք որ իրականում ես նաև համոզվեցի, որ վատը չէ, մեր ունեցդրությունը վատը չի, մեր կանոնները վատը չեն, մեր ինչ որ արվում է գոնե փաստաթղթային եւ օրենքների մակարդակում լավն են, մի քիչ կատարման հետ կապված առհասարակ գլոբալ առումով, ես ամբողջ պրոցեսը որ դիտարկեցի, այդտեղ մեծ հաշվով մենք լավ օրենսդրություն ունենք եւ լավ գործընթացներ ունենք, այս դրա համար նաեւ շատ հարցերում նույնական էր, պետք է փորձենք նաեւ հենց այդ նույն տրամաբանությամբ, շատ հաճախ այդ նույն ձևով, չեմ կարծում որ պետքա շատ այդպես մեծ բանել, սովորական բենչմարքինգ անել, բերել այստեղ տեղակայել, թերևս այսքան։ Շնորհակալություն, եթե այլ մտքեր չունենք, նիստը համարում ենք ավարտված։ Շնորհակալություն։
Thank you.